Բարև իմ շատ սիրելի հետևորդներ, ինչպես եք, ես արդեն շատ լավ եմ, չնայած որ մեկ շաբաթ ստրեսի մեջ էի, ինչ էր պատճառը, որ ես տեսանյութեր չէի ցուցադրում, չէի լցում իմ ալիք, տեխնիկական խնդիրների պատճառով ես չէի կարողանում մտնել իմ YouTube-յան էջ, չէի կարողանում կիսվել ձեզ հետ, իսկ դա ինձ համար շատ ցավոտ էր, ես շատ ստրեսի մեջ եմ եղել, սիրելիներս, իրոք ստրեսի մեջ էի, որովհետև չէի կարողանում շփվել ձեզ հետ, չէի կարողանում ցուցադրել, որովհետև ես խոստացել էի, որ ինչ կպատրաստեմ, անպայման կկիսվեմ ձեզ հետ, կնկարեմ, ես դրա համար շատ բաներ հիմա չեմ նկարել, որովհետև իրոք ստրեսի մեջ էի, տրամադրություն չունեի, պատրաստելու հավես չունեի, այսպես ասած, եւ ինչ էլ որ պատրաստել եմ քիչ ու միջ, այսպես մի երկու բան նկարեցի, խոզի ազդր եմ նկարել կիսատ պրատ, այսպես ասած, չեմ գցելու, չեմ տեղադրելու տեսանյութը, շատ բաներ, շատ-շատ բաներ եմ պատրաստել եւ ասեմ, որ դեռ աղցաները չեմ պատրաստել, շուտով արդեն նոր տարի կլինի, որովհետեւ իրոք չէի կարողանում մտնել եւ այսօր գիշերը, գիշերվա կեսին լուր եկավ, որ արդեն բացվել է իմ ալիքը, ես կարող եմ շփվել իմ ընկերների հետ, թույլմացություններ եղել իմ ալիքում, Փարքաստոն ամեն ինչ շատ լավ էր բացվեց, կարևորը որ բացվել է եւ արդեն մենք կարողանանք շփվել ժողովրդյան իրար հետ, կարծես թե մի բան կորցրած լինեի, որովհետեւ YouTube-յան ընկերները դա ընտանիք են, YouTube-յան ընտանիք են, արդեն սովորել էի շփվել ձեզ հետ, իմ ամենուր սանցկացնել ձեզ հետ, բայց մեկ շաբաթ չկար դա, ես դա նույնիսկ հեռախոս չէի վերցնում իմ ձեռքս, որովհետև իրոք չէի կարողանում, բայց փառք Աստծոն, ամեն ինչ շատ լավ է, չնացույսս Աստծուց չէի կտրել, ես գիտեի, որ լինելու է, ճիշտ է, մեկ շաբաթ ձգվեց եւ ես չկարողացա կիսվել ձեզ հետ, որի համար ցավ եմ ապրում, բայց ոչինչ, սիրելիներս, մենք էլի միասին ենք, ումը ինչ պետք կա գրեք, ես անպայման կպատրաստեմ, կգրեմ, դուք գիտեք ես ինչքան էլ գործից կամ հոգնած լինեմ եւ այլն, պատասխանում եմ ձեր մեկնաբանություններին, ոչ մեկի տան պատասխան չեմ թողնում, ես այսօր մտել եմ մեկնաբանությունները, մի երկու մեկնաբանություն է, պարապ չենք, բոլորս էլ այսօր գործ ենք անում, կարդացել եմ եւ տեսել եմ 5 օր առաջ, 6 օր առաջ գրել են եւ ես չեմ կարողացել մտնել, որպեսզի տեսնեմ, պատասխանեմ, ինձ կներեք ժողովուրդյան, որովհետեւ պատճառը ես չէի, պատճառը այո, թուրիմացություններ, որը եղել էր իմ ալիքում, ես չէի կարողանում մտնել իմ ալիք, դե ինձ սիրելիներս, կարևորը որ հիմա տրամադրություններս բարձր է, բարձր դիմավորենք մեր գալիք տարին եւ Սուրբ ծնունդը թող այս տարում ժողովուրդյան լինեն շատ ու շատ հաջողություններ, ահա դեռ աղցան չեմ պատրաստել, ես առավոտյան եմ պատրաստելու, որովհետեւ ոչ մեկ չի ուտում, մնում է առավոտյան, մենք սիրում ենք, որ թարմ պատրաստենք եւ վայելենք, ժողովուրդյան, առավոտյան եմ պատրաստելու աղցաններ, գեղեցիկ կձևավորեմ, կպատրաստեմ տորթ աղցան, ահա սա էլ ազդրն է, որ պատրաստել եմ, ձևավորել եմ, տեսեք թե ինչպես եմ ձևավորել, գազարով եւ բազուկով, այսպես ասած ճակնդեղով, կարմիր, ահա տեսեք, այսպես շատ գեղեցիկ է լինում, ես միշտ ձևավորում եմ, դուք էլ պատրաստեք այսպես, ձևավորեք ժողովուրդյան, սա վարունգներն են, հավաքել եմ այսպես, սա սև սալորն է, դամբուլ, հա, որը
որ մենք մարինացրել եմ ես, ասեմ, որ շատ համեղ է ստացվել, ես փորձնական էի արել, իսկ սա մեր գյոջա սալորն է, որը որ բոլորը սիրում են, գարունը հասնում է, մարինացրել եմ, ասեմ, որ արտակարգ համեղ է եղել, ահա, իմ պատրաստածներից, սև սալորաչիր, պատրաստել եմ գազի ջեռոցի մեջ, շատ լավ է ստացվել, շարոց և չրերեն, որը բերել եմ Հայաստանից, ահա սունկը, որը որ ես մարինացրել էի, խնդրեմ, ահա ինչ տեսնում եք, համարյակը ես եմ պատրաստել, միայն երշիկն էի գնել այստեղից, մեկ էլ չարազը մրգերի հետ, մնացածը ինքս եմ պատրաստել ժողովուրդ ջան, այնպես որ, ահա, սա էլ այսքանը, այսքանը,